Հայաստանի կառավարությունն ընդունեց կանանց 6 ամսյա ժամկետով զինվորական ծառայություն անցնելու հնարավորություն ընձեռող նախագիծը, որը կուղարկվի ազգային ժողովի քննարկմանը։ Նախագիծը կառավարության նիստի ընթացքում ներկայացրեց պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը։ Օրենքների նախագծերի փաթեթի համաձայն նախատեսվում է ներդնել իգական սեռի քաղաքացիների կամավոր հիմունքներով պարտադիր զինվորական ծառայության համակարգ, սահմանվում են կամավոր հիմունքներով պարտադիր զինվորական ծառայության անցնելու ցանկություն հայտնած իգական սեռի քաղաքացիների կողմից դիմումի ներկայացման, նրանց զինվորական հաշվառման, զորակոչի, ծառայության վայրի նշանակման, ծառայության ավարտից հետո պատվովճարի հաշվարկման հետ կապված հարաբերությունները, մասնավորապես կամավոր հիմունքներով պարտադիր զինվորական ծառայություն անցնելու համար դիմաց իգական սեռի քաղաքացիների համար պարտադիր զինվորական ծառայության ժամկետը կազմում է 6 ամիս։ Կարգավորվում են իգական սեռի քաղաքացիների կողմից դիմում ներկայացնելու ժամկետները այն հաշվարկով, որպեսզի հնարավոր լինի ամբողջ ծավալով իրականացնել նրանց զինվորական հաշվառման և առողջական վիճակի գնահատման գործընթացը։ Սահմանվում է, որ դիմում ներկայացրած իգական սեռի քաղաքացիների վրա չեն տարածվում ընտանեկան պայմաններից ելնելով տարեկետման, ինչպես նաև նույն պայմաններից ելնելով պարտադիր զինվորական ծառայությունից վաղաժամկետ արձակման հիմքերը, կարգավորումը նախատեսվել է այն տրամաբանությամբ, որ ծառայության 6 ամսյա ժամկետի շրջանակներում որևէ իմաստ չկա իրականացնել ընտանեկան պայմաններից ելնելով նրանց վաղաժամկետ արձակումը, քանի որ նման պայմանների հնարավոր առկայությունը ստուգվում է մինչև նրանց զորակոչվելը։ Իրավունք ունեն մինչև զորակոչվելու օրը հրաժարվել պարտադիր զինվորական ծառայությունից։ Զորակոչված իգական սեռի զինծառայողներն առանց վիճակահանության նշանակում են ուսումնական զորամասեր և ծառայությունը կազմակերպվում է բացառապես այդ զորամասերում։ Պարտադիր զինվորական ծառայության 6 ամսյա ժամկետը լրանալու կամ մինչև լրանալն առողջական վիճակի պատճառով վաղաժամկետ զորացրվելու դեպքում ստանալու են պատվովճար, որը նախատեսվում է սահմանել 6 ամիսը լրիվ ծառայելու պարագայում 1 միլիոն դրամ։ Իսկ վաղաժամկետ զորացրվելու դեպքում նշված գումարը 6 ամսվա բաժանելու և փաստացի ծառայած ամիսների թվով բազմապատկելու արդյունքում ստացված չափով։ Հարգել գործընկերներ, կարծում եմ մենք այս պահին քննարկում ենք մեր բանակի և մեր երկրի պատմության մեջ նոր էջ բացելու մասին հարցը, և ուզում եմ ընդգծել, որ սա պրոֆեսիոնալ բանակ ունենալու մեր հայեցակարգի շրջանակում։ Առաջին հայացքից կարող է թվալ, թե իրականում հակառակն է, ոչ պրոֆեսիոնալ բանակին ուղված քայլ է, բայց իրականում պրոֆեսիոնալ բանակին ուղված քայլ է, որովհետև մենք ինչ ենք ասում, ասում ենք, որ կանայք կամավոր կերպով կարող են զորակոչվել և պարտադիր 6 ամսյա ծառայություն անցնել։ Այս 6 ամսյա ծառայության ընթացքում, որը գուցե օրենքի նախագծի մեջ չկա գրված, բայց մեր տրամաբանությունն այն է, որ այդ ծառայությունը լինելու է նորմալ ծառայություն, այսինքն դա չի լինելու զբոսանք զորամասում, դա լինելու է նորմալ զինվորական ծառայություն։ Կառավարությունը հաստատեց ակադեմիական քաղաք հիմնադրամ ձևավորելու որոշումը։ Հիմնադրամը ներգրավված կլինի ակադեմիական քաղաք ստեղծելու ծրագրի իրականացման ամբողջ շրջափուլում, այնուհետև կիրականացնի ակադեմիական քաղաքի կառավարումը։ Հիմնադրամի առաջին գործառույթը կլինի մտածել կոմունիկացիաների, անհրաժեշտ կոմունիկացիաները մոտեցնելու, կարճ ասած շինհրապարակի տեսք տալու համար այդ ամբողջ տարածքին։ Հաջորդ գործողությամբ մենք կփորձենք ստեղծել գլխավոր հատակագիծը այդ տարածքի, ակադեմիական քաղաքի, և հնդացս ու դրանից հետո արդեն կոնկրետ բուհերը։ Միևնույն ժամանակ մենք բաց առաջարկով, խնդրանքով, հորդորով կդիմենք մեր բուհական ակադեմիական շրջանակներին, արձանագրելով հետևյալը։ Մենք որոշել ենք, որ Հայաստանում պետք է լինի 8 բուհ, որի ֆինանսավորումը ամբողջությամբ պետք է լինի պետական։ Գործադիրի որոշմամբ Արագածոտնի, Արարատի, Արմավիրի, Գեղարքունիքի, Լոռու, Կոտայքի, Շիրակի, Սյունիքի, Վայոցձորի և Տավուշի մարզպետարաններին կհատկացվի 2,729,670,000 դրամ սուբվենցիոն ծրագրերի իրականացման համար։ Ինչպես նշեց տարածքային կառավարման ու ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանը, կառավարության հերթական այս որոշմամբ նախատեսվում է համաֆինանսավորել 2021-22-23 թվականների սուբվենցիայի 42 ծրագիր։